Încă, el este aici încă, el este în campă, vorbește când este vergi, lăsați mea la pasor, durmezai sor, el domnesc patisme, vorbește în mecto, un preot spada palas, e mita din esmezi porțuciun, altul iar smezișare. Քիչ նոր առաջ կրթության ոլորտի մոտ ինչ ինձ ամեն բացահայտում էր, որովհետև ես պատիվան ունեցի ու ծանոթանալու ընկերություն անելու եւ շփվելու միջև կրթության ոլորտում իրար հանդիպելու ուսան ավելին օրը երբ որ ինքն ասաց մենք երեք օր առաջ խոսում էինք պրոֆեսոր Հապոտ Գեգար նախարարությունը հիշում ենք Պետական ինստիտուտի տարվա ամերիկան պլանով էինք եւ մի քանի նոր ծրագրերում էր որ զման ներկայացներ Եվ դա ավանը պետք է շահունակել, թեպետ կարճ, բայց շատ վառ ժամանակահատված էր, շատ հնարավոր լինել ժամանակահատված էր Պատվիրական ինստիտուտի համար իր հնարավորության տարիներում։ Ի խոսքով, երևի թե մարդու կյանքի արդյունավետ ապրելու լավագույն ապացույցը այն արդյունքում, որ ունեցող մարդիկ ճանապարհ ունեն մարդում և ուսանողների Ինչպես Նախ պիտի ասեմ հազար ափսոս։ Հազար ու հազար ափսոս, որովհետև նախ շատ երիտասարդ էր, շատ 53 տարեկանում կյանքից չեն հեռանում։ Եվ երկրորդը, որ շատ բացառիկ գույն էր մեր քաղաքի համար, տեսակ էր, հայ տեսակ էր։ Երկու թե երեք տարի է ղեկավարում է Թատերական ինստիտուտը և իհարկե ակնհայտ էին, փոփոխությունները, իր սրտացավությունը, իր մշտապես ներկա լինելը միջանցքներում, ինստիտուտի, կուրսերում, բոլոր ուսանողների հետ, իր զրույցներում, հանդիպումներում, իր հորդորներով։ Եվ պիտի ասեմ, որ ես նույնպես բախտ ունեցա իր հրավերով, որովհետև միակ ռեկտորն էր, որը ընդունեց իմ պայմանները և գնաց ամեն ինչին, որովհետև իմ պայմանը խառը կուրս ընդունելն էր մի քանի մասնագիտություն մի կուրսի մեջ, թատրոնի և կինոյի համախառը մասնագիտական արվեստանոց, և այնպես ստացվեց, որ այս ամսի 17-ին մի քանի օր հետո մեր քննությունն է, որտեղ ինքը պիտի ներկա լիներ ինչպես միշտ ըստ ավանդույթի, բայց ինքը չի լինի, և իմ ուսանողները այդ օրվա քննություն ներկայացումը կնվիրեն իր պայծառ հիշատակին։ Տեղ լույս իջնի իր գերեզմանին, ես կարծում եմ, որ ինքը, մենք հաճախ ասում ենք, չկան անփոխարինելներ, բայց հաստատ Արմենը Մազմանյան անփոխարինելի էր իր տեսակով, թե որպես ղեկավար, թե որպես հայ, թե որպես մարտնչող անձնավորություն, թե մարտի դաշտում, Ղարաբաղյան շարժումի կամ պատերազմի ժամանակ, թե մեր խաղաղօրերի պատերազմում, որտեվ մեզանում էր կա պատերազմ, ինքը իսկապես մարտնչող էր։ Ինքը իր ճշմարտության համար ամեն օր մարտի էր գնում, և այստեղ ուզում եմ հիշել Գյոթեի խոսքերն, որ ասում էր,
Лишь тот достоин чести и свободы, кто каждый день идет за них на бой. Ная Аржани Патвин ов Аменор Гнумедра Амар Марти Грви Ев Мартенчох Тесакне. Паркопатив кооперации Суньерек Тарва Амар Ев Мназбаров. Сирели Горцингер, Сирели Ай, Сирели Ереванци, Սիրելի Հայաստանի քաղաքացի Արմեն Մազմանյան։ Գիտեք ինչ, ամենածանրը այն է, բացի նրանից, որ մարդ է գնացել, ընկեր է գնացել, որ մեր շարունակ ապրել ես միասին, ոչ միասին, զուգահեռ, դիմացել ես, լսել ես, ինքնակես եկել շնորհել, դու նրա Երևանն է պակասը, ասկանում ենք պակասում են ենք հաղկի տղեքը, որ ենք ույն ենք, որոնք ամեն մեկը կարող են ստեղծել իրենց տեղը, նշատ կարևոր է, ոչ իրար նման, ոչ իրար, իրարից ընդօրինակով։ Արմենը կարողացավ ստեղծել շատ բաներ, որոնք թերևս ուրիշները կուզենային ստեղծել, ուներ անսահման էներգիա, ցանկություն, նորարարության, ուներ իր դադրոնի տեսակը, դաստիարակեց փայլուն սերունդներ, ես կարծում եմ նրա ուսանողների շարքում շատ-շատ հետաքրքիր եւ անվանի արդեն մարդիկ կան, հիմա նա չկա, ու նրա տեղը հաստատ դեռ կապում կմնա, որտեղ այսպիսին էր Արմեն Մազմանյանը, նրա նմանները չկա։ Շատ ծանր անդրադարձ ես անցող տարիներ ես տարին, ինքան մարդ գնաց, ինքան մարդ, որոնք քո կյանքից են կարևոր են, որ նրանց հետ ապրել ես, մեծացել ես, կռվել ես, վիճել ես, սիրել ես, խմել ես, հազարը մի բան ես արել, նրանք քո կյանքից են, քո պատմությունից են, հիմա նրանք գնում են, մենք էլ ապրում ենք, չեմ ուզում անշնորհակալ գործով զբաղվել, եւ չեմ էլ ուզում հետևել ստանդարտներին, յուրաքանչյուր արվեստագիտի աշխատանքը նույնը պիտի հանճար լինես, որ քո օրոք կենտրոնացել, որ լսես այդ խոսքերը, բայց կարծում եմ, եթե գնալով տարիներ անց, այնուամենայնիվ այդ մարդու պատասը լինի, ուրեմն նա իր ժամանակի մեջ եւ իր տեղում շատ կարևոր է, եւ գրեթե վստահ եմ, որ այդպես էլ կլինի, որտեղ ինքը ուներ որևէ մեկին ոչ նման ռեժիսորական ծրագիր, նա կարող էր շատ վիճելի գործեր ստեղծել, բայց այդ վիճելի գործի ստեղծած գործերի մեջ լինեին նաև այնպիսի մտքեր, այնպիսի պայլատակումներ, որոնք ուրիշները չունեին, նա ուներ դասակույտի վարտերի հատուկների, կարծում եմ, չնայած ես չեմ աշխատել իրա օրոք տատերապես, կարծում եմ ինստիտուտները ահագին նորարարություն ունեցավ, որ լավ գովելի բան էր մտավ կինոյի և տատրոնի պետական ինստիտուտի մեջ, երևի ժամանակը պետք է դա գնահատի, ես չեմ ուզում այդ մարդկարեի թերը վերցնել վրա, որտեղ հաստատ ես եմ սկսական եմ կալ գնահատակ մեկին, որը հաստատ ոչ պատասել, եթե ոչ ավելի սխալ։ Ընդունել եմ իրա ամեն ինչը, ինչպիսին որ նա կար, կարվարար, շատ հանդարտ, լավ անեկդոտ պատմող, հանկարծ շատ անդուրժող, շատ պատերազմող, հարցապացուցող, ինչ-որ պահանջող, այսինքն կան մարդիկ, որոնց ցանկացած քայլին պիտի պատրաստեն, որտեղ նախևառաջ այդ քայլը արդարացնում են իրենց ցանկը, իրանք չեն սպասում, որ դուք նա տեսեք։ Արմեն այդպիսի մեր ուներ իր տեսակետը, անպայման դա շատ կարևոր է, եւ ուներ իր տեղ արևիտակ Մազմանյանը, կամ ոչ մեկ ինչ չէր, միայն էր։